Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վահե Հակոբյան, Հայաստանի Հանրապետության ոչ հպարտ քաղաքացի։ Ես ուզում եմ հարցս ուղեմ երկու զեկուցողներին, դա եւ պարոն Գասպարյանն է եւ պարոն պրոֆեսոր Մելքոնյանը։ Քանի որ երկուսի զեկուցում հնչեց մեկ գործոն, խոսքս վերաբերում է Պարսկաստանի Իսլամական Հանրապետության մասին եւ նրա դերն ու նշանակությանը մեր տարածաշրջանում, արդյոք չեք կարծում, որ վերջի հատվածում Պարսկաստանի Իսլամական Հանրապետությունը կներեք տավտալոգիայի համար, բայց անլրջեցնում է իր լրջությունը, այսինքն խոսքս վերաբերվում է ամեն անգամ կարմիր գծերը Իրանից հեռու ավելի տեղադրելու մասին, հայտարություններ եւ ոչ ավել, այսինքն չեք կարծում, մի քիչ ավելի կոնկրետացնեմ, որ հերթական մեր հետ կապնված եւ իրանց հայտարությունները կսահմանափակվեն եւս մեկ կամ երկու դրոշ բարձրացնելով։ Շնորհակալություն։ Ես բնականաբար ձեր հարցին փորձեմ երկու մասով պատասխանել։ Ցանկացած պետություն պետք է կարմիր գծերը իրենից հնարավորինս հեռու տանի, պատերազմները հնարավորինս երկրի տարածքից հեռու պահի, իսկ Իրանը որպես հազարամյա պետական տրադիցիաներ ունեցող պետություն միշտ էլ այդպես վարվել է, եւ սա ոչ միայն իրանական ոճն է, այլև կարծում շատ տրավանական ոճ է։ Ինչ վերաբերում է ձեր հարցին ու մտավախությանը, ես կարող եմ ասել, որ ես էլ ձեր մտավախությունը կարող եմ կիսել, բայց այստեղ էլի երկու հանգամանքի վրա ուշադրություն դարձնենք։ Իրանական ոճը, մենք տեսնում ենք, որ հիմա կա որոշակի հիասթափություն, որ Իսրայելը, չեմ, Իրանի մայրաքաղաքում կարևոր անձի է սպանում, Իրանը հայտարարություններ է անում, բայց գործողություններ դեռ չի անում։ Այստեղ բնականաբար առաջանում է որոշակի տարակուսանք, թե սա միայն սպառնալիքներ են, բայց պետք է դիտարկել հարցը Իրանի պետական մտածողության կոնտեքստում եւ ամեն դեպքում չշտապել հետեւություններ անել, որովհետեւ դա իրենց խաղն է, իրենց պայքարն է, կարող է ինչ որ մի պահ իրենց ոճով պատասխանել։ Ինչ վերաբերում է մեզ, Սյունիքի հետ կապված, գիտեք, ես միշտ ասում եմ իմ ուսանողներին, որ քաղաքականության մեջ սեր եւ այլն այդ ընկերություն, այսպիսի հասկացություններ չկա։ Եթե մենք ռեալ նայում ենք Իրանը ինչ շահ ունի Սյունիքում, Զանգեզուրի միջանցքի չլինելու պարագայում, ապա կարող ենք ասել, որ այդ շահերը իրականում առկա են, որովհետեւ դա մի ճանապարհ է, որը առնվազն երկու առումով վտանգավոր է Իրանի համար։ Առաջինը զուտ լոգիստիկ և քաղաքական առումով, որովհետև Զանգեզուրի միջանցքի գոյության պարագայում Իրանի այս սահմանը, որը հիմա Թուրքիան է, Հայաստանն է, Ադրբեջանն է, մի մասը Նախիջևան, դառնալու է մեկ ամբողջական թուրքական սահման դրանից բխող հետևանքներով, և լոգիստիկ, որ կտրվելու է նրա կապը Հայաստանի միջոցով դեպի այլ ուղություններ։ Այս առումով սա Իրանի համար լրջագույն սպառնալիք է։ Եվ երկրորդ սպառնալիքը, եթե նայում ենք Զանգեզուրի միջանցքի գաղափարական հեռանկարին, դա թյուրքալեզու ժողովրդների միավորումն է, նաև լոգիստիկ ցամաքային ճանապարհով։ Իսկ թյուրքալեզու ժողովրդների միավորումը, որի քաղաքական անվանումը կարող ենք ասել պանթյուրքիզմ, ունի երկու թիրախ՝ Իրանը և Ռուսաստանը, որովհետև Իրանում էլ, Ռուսաստանում էլ ապրում են թյուրքալեզու ժողովրդներ, որոնց քաղաքականացումը կարող է հանգեցնել այդ պետությունների համար լրջագույն խնդիրների ընդհուպ մինչև ներքին բախումներ, փլուզում, ֆեդերացիայի ձևավորման պահանջ եւ այլն եւ այլն։ Իրանը սա շատ լավ գիտակցում է եւ փորձում է էլի ձեր ասած տրամաբանությամբ վտանգը հեռացնել, կասեցնել եւ այլն։ Ես չեմ կարողանում հասկանալ Ռուսաստանի ընկալումը Զանգեզուրի միջանցքի այսպես դեյտրալ մոտեցում կամ դրական մոտեցում, որ մեկա մեր սահմանապահներն են այդտեղ վերահսկելու, Իրանից մի փոքր ավելի հեռու էլ նույն վտանգը Ռուսաստանի համար, որտեղ Ռուսաստանում էլ ոչ փոքր թվով թյուրքալեզու ժողովրդներ են ապրում։ Հայաստանը թիրախը չի, որովհետև գլոբալ Թուրքիայի համար Հայաստանը հեշտ հաղթահարելի թիրախ է, թիրախը Իրանն է և Ռուսաստանն է։
Իրանի քաղաքականությունը այստեղ այսպես եմ ես բնութագրում, որ գիտակցում է, հետևաբար կարծում եմ, որ չի սահմանափակվելու լոկ հայտարարությունը, որովհետև դա ոչ թե Հայաստանի շահն է, այլ իր շահն է։ Բայց թե ինչքան իր շահը կպահանջի, որ նա գնա, չգիտեմ, ուղիղ ռազմական գործողությունների, թե կտանի դիվանագիտական լուծումների, թե կմտնի առևտրի մեջ, ինչ որ մի բան կզիջի, դա ժամանակը ցույց կտա։ Ուղղակի մենք այստեղ կողքից նայում ենք, թե ինչպես են մեր մարմնի մի մասի վրա հարաբերությունը պայմանավորվում տարբեր պետություններ։ Եվ ես այդ եմ ասում, որ գոնե այս հարցում կա հնարավորություն մտնել այս խաղի մեջ, ոչ թե որպես կողքից նայող, այլ ինչ որ ձևով այդ խաղին, թեկուզ խաղը խանգարող, լավ ասեց ասեմ, ասում եմ, չեք կարող օգնել, գոնե խանգարեք, դա ու կարանք անենք։ Արամ Մելքոնյանի ասացին ընդամենը մի բան հավելեմ, իհարկե ամբողջական ներկայացրեց, սովորաբար կարելի է մի քիչ տեմբրը բարձրացնել ձեր ձայների։ Շատ ուրախ թեմայի մասին չենք խոսում, սրբազան այս։ Շատ 40-կային դրամատրությունը բարձրացրեք։ Ուրեմն, պարոն Ակոբյան, ես Կարմիր գծերի վերաբերյալ հայտարարություններին սովորաբար մի փոքր վերապահորեն կմոտենայի առհասարակ։ Նույն Իրանի տարածաշրջանային դերի վերաբերյալ Կարմիր գծերը բարբերաբար հատելու և պատասխան ստանալ չստանալու նվազագույնի հիմա հենց այս պահին, եթե մտապահեմ, 20 օրինակ կարող եմ բերել։ Դեռ 1982 թվականից սկսած, երբ իսրայելական ուժերը մտան Բեյրութ, Լիբանան, ոչ կլասիկ պատերազմի տեսքով, շիական խմբավորումների ձևավորման նկատմամբ իսրայելի վերաբերմունքից, դրանց պատասխանից, իհարկե իրանական անվտանգային հետախուզական ծառայությունները շատ լուրջ գործունեություն են իրականացրել տարբեր երկրներում այդ իմաստով, բայց միայն փաստը, որ 2011 թվականից սկսած Իսրայել պետությանը հաջողվել է ոչնչացնել Իրան պետության միջուկային ուղեղների ավելի քան 117 պրոֆեսիոնալ գիտնականի, և մենք այդպես էլ Կարմիր գծերի վերաբերյալ ակնդետ պատասխանի ականատեսը չենք եղել, հարցեր են առաջացնում։ Սա մեկ։ Երկրորդը, 88 թվականից հետո, ծոցի առաջին պատերազմից հետո, իրանական բանակը չի գնացել որևէ ռազմական արկածախնդրության, հակառակ փաստին, որ փորձել են տարբեր երկրներ իրեն ներքաշել այդ պատերազմական գործողությունների մեջ։ 88 թվականից հետո մարտական պատրաստվածությունը իրանական բանակի գտնվում է Իրանի սահմաններից դուրս տարբեր խմբավորումների, միլիշիաների մասնակցության եւ այլն եւ այլն տեսքով։ Երրորդ, իրանական պաշտպանական ուժերը ունեն ռազմատեխնիկայի վերանորոգման էմբարգոյի պատճառով, ամերիկյան էմբարգոյի պատճառով շատ լուրջ խնդիրներ, ուստի եւ ցանկացած ռեգիոնալ պատերազմ Իրանի համար բազմաթիվ հաշվարկների տեղիք է տալիս, այնպես ինչպես Իսրայելին և Թուրքիային, այսինքն տարածաշրջան մյուս երկու գուլիվերներին է տալիս, բայց այսուհանդերձ, որպես է ամփոփեմ, Իրանը այն եզակի պետությունը, որ լինելով 45 տարի անմարդկային տնտեսական ճնշումների և էմբարգոյի տակ, ունի ռազմաքաղաքական, ժողովրդագրական, դավանաբանական, տնտեսական, ցանցային լրջագույն ներկայություն տարածաշրջանի նվազագույնը 6 պետությունում, այդ թվում Ադրբեջանում։ Իրանի արտաքին քաղաքականության հենասյուներից մեկը փափուկ ուժի քաղաքականությունն է, և կարծում եմ, որ Հայաստանի սահմանների անձեռնմխելիության վերաբերյալ իրանական կողմից պարբերաբար հնչող կոշտ հայտարարությունների առանցքում ոչ այնքան կոնֆլիկտի և ռազմական տարբերակով խնդրի լուծումն է, այլ Իրանի դիվանագիտական գործիքակազմում գտնվող փափուկ ուժի այն բոլոր ինստիտուցիոնալ գործիքները, որոնց մասին շատ լավ գիտեն Ադրբեջանում և որոնց ականատեսը նվազագույնը վերջին 2 տարվա ընթացքում մեր տարածաշրջանում ենք։